Պարոն Քոչարյան, հարցս վերաբերում է 7 շրջաններին, հնարավոր էր արդյոք այդ 7 շրջանները պահել, չհամարելով դրանք բանակցությունների առարկա, փոխզիջման առարկա, եւ շարժվել մոտավորապես այն ուղղությամբ, ինչպես շարժվեց Ռուսաստանը Դոնեցկի ու Լուգանսկի շրջանները վերամիավորելու հարցում, այսինքն 7 շրջանները համարել Արցախի անբաժանելի մաս եւ դրանք մեկտեղ ճանաչել, Հայաստանի մեջ մտցնել եւ չսպասել աշխարհի ճանաչմանը կամ Ադրբեջանի ճանաչմանը։ Հիմա նայեք, եթե վերցնենք Ռուսաստանը, 150 միլիոն բնակչությամբ, աշխարհի ամենից հզոր բանակներից մեկը ունեցող երկիր, Ուկրաինան, ասում են 40, բայց իրականում այսօր բոլոր փորձագիտական գնահատականները մոտ 25 միլիոն բնակչություն։ Եւ Ռուսաստանը աշխարհի ամենից հզոր ատոմային պոտենցիալ ունեցող երկիրն է։ Հիմա եթե մենք այդքանը ունենայինք, իհարկե տենց կանենք։ Ուղղակի մի կասկածեք, իհարկե տենց կանենք։ Բայց այն ինչ որ դուք ասում եք, հենց մենք հայտարարում էինք այդպիսի մի տարբերակ, սա նշանակում է, որ այլևս բանակցելու թեմա չկա, դա Արցախ, Հայաստանը եւ վերջ, մոտարապես հետևանքները սա են լինելու։ Սա կլիներ ուղղակի արկածախնդրություն, խնդրություն, որի հետևանքը կլիներ պարտություն։ Սա արվեց 20 թվականին, 19 թվականին։ Մենք լավ գիտակցում էինք, որ պատերազմը, երկարատև պատերազմը պրոբլեմային է մեզ համար։ Իսկապես պրոբլեմային է։ Դուք կամ պիտի այնպիսի դաշնակից ունենաք, այնպիսի հարաբերություններով, որը պատրաստ է այդ պատերազմի ժամանակ ամբողջությամբ կանգնել քո թիկունքում եւ մարդկային ռեսուրսով, եւ ամեն ինչով, եւ նյութական ռեսուրսներով։ Եթե դա չկա, ուրեմն դու պետք է շատ ավելի ճկուն լինես եւ փորձես բանակցային գործընթացով արդեն ստանալ այն, ինչը հնարավոր է ստանալ։ Մեր մոտեցումը սա է։ Դուք նայեք, կարող է մեր խելքը չի կտրել, սենց հայտարարեինք, ասեինք, «Սու, Ղարաբաղ Հայաստանը եւ վերջ»։ Կարող է, օրինակ, ես Ղարաբաղ նախագահ ընտրվելուց ինագուրացիան, սենց ցանկություն չեմ ունեցել ինագուրացիան անել Շուշիում։ Բայց չենք արել, չէ՞։ Մենք այն ժամանակ երբեք չենք փորձել նույնիսկ այնպես անել, որ Թուրքիային մասնակից սարքենք այս հարցին։ Միշտ փորձել ենք Թուրքիայի հետ շատ ավելի ճկուն էինք։ Ես հիշում եմ 20 թվականի ամռանը Տավուշում սահմանային այդ բանը մենք ինչ սարքեցինք, հայտարարություններ, որ թուրք-ադրբեջանական տանդեմին մենք հաղթեցինք, մեր բանակը ամենից հզոր բանակն է եւ այլ եւ այլ։ Մեր բանակը ավելի մարտունակ էր, քան Ադրբեջանի բանակը, բայց համեմատության եզրեր չկա պոտենցիալով թուրքական բանակի հետ։ Եւ դա սարքել Սարդարապատ, 72 հատ մարտական խաչ տալ Սարդարապատում սեպտեմբերին։ Սա ոնց որ էլի գրգռես անընդհատ, սենց Թուրքիային ասես՝ մի հատ միացեք Ադրբեջանի հետ, միացեք, այս հարցը լուծեք, այս հայերը մեզանից ինչ են ուզում։ Ու ես մինչև այսօր ես չեմ հասկանում, մի մարդ չի հայտնել, որ ասի՝ չի կարելի, մի արեք դա։